էր, հավանաբար կարոտել էիք, հոգ չէ, մենք արդեն վերադարձել ենք, այն էլ ինչպես, դերբի դելա Փյունիկ, այսօր այստեղ Արմավիրի մարդպետի գավաթի կիսա եզրափակիչում միմյանց են հանդիպել Փյունիկի մրքաշատի մասնաճյուղի 2009-ների թիմը և Փյունիկի 2011-երի թիմը։ Համաձայնեք, որ այսօր շատ հետաքրքիր է լինելու, բայց ամենակարևորն այն է, որ հաղթողներ ու պարտվողներ չեն լինելու։ Խաղը արդեն սկսել է, գնացինք։ Պատմեք տղաներ, ինչպես եք այսօրվա խաղին պատրաստվե, ինչ նշանակություն ունի այն ձեզ համար։ Ես խաղը մեր համար շատ կարևոր է, որովհետև կիսա եզրափակիչն է, ու մենք գիտակցում ենք, որ խաղենք մեր հենց մեր թիմի դեմ, ու ստեղ հաղթողը չեն լինի, որ թիմը հաղթի երկու թիմերի համար է հաղթանակը կլինի։ Իսկ քեզ համար մոտիվացնող է այն հանգամանքը, որ Փյունիկի Երևանյան թիմի դեմ եք խաղում։ Դե հնարավոր է խաղանք, հավանեն, տանեն ենտեղ։ Վահե, ինչ ճանապարհ եք անցել, մինչև կիսա եզրափակիչ հասնելը, հա, վտանգավոր պահա, ոչ, նորմալ է ամեն ինչ։ Ճիշտ ասած, նորմալ ճանապարհ ենք անցել, շատ դժվար չեն եղել, ու շատ ենք տրամադրվել, որ այս խաղում կարողանանք հաղթել, դուրս գանք եզրափակիչ, ու շատ լավ կլինի, որ դուրս գանք եզրափակիչ։ Լավ, ճիշտ ասած, մի հարցով ձեր օգնության կարիքն ունեմ, քանի որ գիտեք, այսօր խաղում եմ Փյունիկի երկու թիմերը, ես չեմ կողմնորոշվում, թե այսօր ում երկրպագեմ, կասեք ինձ, թե ինչու այսօր ես պետք է երկրպագեմ Փյունիկի մրքաշատի թիմին հենց։ Որովհետև պիտի գիտակցենք, որ մենք Երևանի թիմը չենք, չունենք այդ բարնապաստ պայմանները, ինչպես Երևանը, որ իրենք պարապում են շատ լավ դաշտի վրա, քան մենք, ու մենք ավելի շատ դժվար ենք այսպիսի խաղերին պատրաստվում, քան նրանք։ Այսօր հաջողություն եմ մաղթում ձեզ, հաղթանակ ու հետո եզրափակիչում էլ հաղթանակ, գնանք ծանոթանանք նաև Փյունիկի 2011-երի թիմին։ Դե ինչ, ես արդեն Փյունիկի 2011-երի թիմի հետ եմ, նախ տղաներ կխնդրեմ մի փոքր ծանոթացնել ձեր թիմին։ Ես Միքայելն եմ, 12 տարեկան արդեն, այսօր պետք է հաղթենք, ուղղապատուսենք, որ տարիքը կապ չունի։ Այո, շատ կարևոր հանգամանք ես եմ գծում, Փյունիկի 2011-երի թիմը դուրս է եկել Արմավիրի մարզպետի գավաթի կիսա եզրափակիչ խաղալով երկու տարի բարձր երեխաների հետ, մեր տղաները բարձր որակի ֆուտբոլ են ցույց տվել, լավ արդյունքներ ու հիմա այստեղ են։ Այսօր մրցակիցն էլ, այո, Փյունիկի մրքաշատն է, մրքաշատի թիմի մասին ինչ գիտեք։ Գիտենք, որ մրքաշատում են, էլի պարապում են, իրանք էլ են շատ էլի լավ աշխատում են, հիմա իրանք տրամադրված եկել են հաղթելու, ճիշտ է, մենք ենք տրամադրված ու էլի պետք է ապացնենք, որ մենք ենք ամենաժողը, էլի պետք է հաղթենք, կապվում որ երկու տարի մեծ են։ Իսկ ծանոթ եք թիմի ֆուտբոլիստներից, ինչ-որ մեկին կամ իրենց խաղին, դիտել եք իրենց խաղերը։ Այո, ում կարանձնացնեք, ով է հետաքրքիր խաղում ու ում կարանձնացնեք։ 11 համարն է իրենց հարձակվող լավը, 4 համար պաշտպանը։ Եվ ես տեսել եմ, որ երկուսն են մի քիչ լավ խաղում։ Լավ, իսկ դու ում կվերցնեիր մրքաշատի թիմից ձեր թիմ։ Մեր թիմ երևի 4 համար են։ Այո, մեզ էլ ասեցին, որ 4 համարը, այո, պաշտպան է ու շատ լավ է խաղում, բավականին դիմացկուն է ու գրեթե բոլոր խաղերին մասնակցում է, ֆիզիկապես էլ ուժեղ է։ Տղաներ, ում այսպես ասած, ես դիլեմայի առաջ, այսպես երկընտրանքի առաջ եմ կանգնած, թե ում երկրպագեմ այսօր։ Ես կարծում եմ, որ մեզ պետք է երկրպագեք, որովհետև մենք նրանցից փոքր ենք 2 տարով, բայց դա ոչ մի բան չի նշանակում, նաև որ նրանք մրքաշատից են, իսկ մենք Երևանից, դուք մեր մոտ եք շատ հարցազրույցներ վերցրել այդ պատճառով։ Ամեն դեպքում ինձ չհամոզեցի, կարող է Երևանից բացի այլ փաստեր բերեք։
մենք մեր լավ խաղով այնպես կանենք, որ կստիպենք մեր շատ լավ խաղը, որ դուք մեզ երկրպագեք։ Լավ տեսնուց է երկրպագեք, մեր լավ խաղը կվերադարեք մեր թիմ։ Լավ, հիմա ես կդիտեմ խաղը և տեսնեմ, թե դուք ինչ եք անելու, դու այսօր հույս ունեմ դաշտ դուրս կգաս և գոլ կխփես ու կստիպես, որ ես իմ կարծիքը փոխ։ Ինչ կապ ունի։ Եթե դուրս գամ դաշ, ես անպայման մենք մեր խաղը կցուցադրենք, որ մենք ավելի լավն ենք բոլոր թիմերից։ Ծնողներից մեկը նոր բացականչում էր, այնքան բարձր է ձայնը, բացականչում էր Փյունիկի ցլեր առաջ, երեխաներ, գիտեք ով է? Աշոտ Հոպարն է, նա մեզ դուխ տալու համար մեզ տենց ասումա դրակոն ցլեր, որ մենք հավաքվենք ու գոլ անենք։ Օգնում է իսկապ։ Այո։ Իսկ երբ որ համ ծնողներն են կողքից հուշումներ տալիս, համ մարզիչն է հուշումներ տալիս, դա ձեզ չի խանգարում խաղերի ժամանակ։ Ոչ, մենք մեր խաղին ենք կոնցենտրացիան տալիս ու մարզիչի հուշումներն ենք լսում։ Ինչ ու ասում է, մենք է դիտի կատարենք, որ ճիշտ անենք ու գոլ անենք։ Ուղղակի առաջ եք շարժվում Փյունիկի ցլերի նման, ինչպես Աշոտ Հոպարն է ասում։ Երեխեք, իհարկե լարված խաղա, մի հարց էսպես տամ շեղով, ես տեսնում եմ, որ ծնողները այնտեղ հերվից տիրիբունաներից են նայում, ինչու՞։ Երևի եկել են իրենց երեխաներին բալետ անեն, երկրպագեն, հա, տենց։ Իրենց երեխաներին ոգեշնչում են, ավելի դուխ են տալի, որ լավ խաղան։ Ձեր ծնողները եկել են։ Ցավոք չէ։ Իսկ որ ծնողները ներկա են լինում ձեր խաղերին մոտիկից, օգնում է դա ձեզ, թե խանգարում է։ Երբ ծնողները գալիս են խաղը դիտելու, մենք կարող ենք լարվել և կարող է դրվակներ լինի, որ չստացվի, բայց կարող ենք ոգեշնչվել և ավելի լավ կատարել մեր գործը։ Եթե ծնողները գալիս են, մեր ուշադրությունը նրանց կողմն է լինում, լավ լարվում ենք։ Երեխեք, եթե երկրորդ խաղակեսն էլ 0-0 հաշվով վերջանա, լրացուցի ժամանակա լինելու, թե 11 մետրանուսներով։ 11 մետրանուսներով։ Հավիս, իսկ դուք պարապել եք 11 մետրանուսներ։ Այո, դաշտի վրա մի քանի պարամուն կարել ենք 11 մետրանուսների վրա աշխատել ենք կատարել։ Չեք կարծում, որ դուք, քանի որ տարիքով ավելի մեծ եք, այս առումով առավելություն ունեք Փյունիկի 11-երի թիմի դեմ։ Հույս ունենք, որ կարող հաղթենք, բայց որ հետ խաղը 11 մետրանուսներ եղավ, դժվար կլինի։ Վերջացավ 11 մետրանուսներ, տեսնենք շատ հետաքրքիր։ Thank you.
Մարզիկի 2011-երի թիմը հաղթեց լարված պայքարում և 11 մետրանոտ հարվածաշարում հիմա մեզ հետ է Փյունիկի 2011-երի գլխավոր մարզիչ Հովանես Բարբարյանը։ Պարոն Բարբարյան, ինչ տպավորություններ ունեք խաղից։ Շատ լավ խաղ էր, շատ լարված խաղ էր, կարևոր էին ոնց պատրաստվել ենք, ինչ մարզումների ընթացքում արել ենք, այսօր ստացվեց ու ցույց տվեցինք, որ տարիքը կապ չունի, կարելի է պայքարել և հասնել ցանկալի արդյունքի։